Թուրքիային հունից հանող Հայաստանի ատոմակայանը Փաշինյան-Պուտին հանդիպման գլխավոր թեման էր։ Եթե Հայաստանին առնչվող հարցերը ամերիկյան վարչակազմը քննարկում է թուրքական հետախուզության հետ, ապա ինչ հարցեր են եղել դրանք մինչև այս պահը և ինչու Վաշինգտոնը Հայաստանին առնչվող հարցերը չի քննարկում Հայաստանի հետ։ Բաքվի օկուպանտը միջազգային գլխավոր ամբիոնից ներկայացրել է խաղաղության մասին իր պատկերացումները, պատմել է Վաշինգտոնում գործարքի մասին, ամեն ինչի հիմքում հենց օկուպանտի ձևակերպմամբ Թրամփի ուղին է, որը կապահովի անխոչընդոտ անցում Զանգեզուրի միջանցքով։ Թրամփ-Էրդողան հանդիպման հայկական դրվագը։ Միացյալ Նահանգների նախագահն ասել է, որ չի կարող մանրամասներ ներկայացնել Ալիևի և Փաշինյանի հետ իր պայմանավորվածություններից, բայց հարցն այն է, թե ինչու։ Եվ Մերձավանի սպանությունը կծիկը կարծես սկսում է քանդվել, բայց դա միայն ավելացնում է հարցերը և մեղադրանքները։ Այս թեմաները մանրամասն և ավելին այսօր երեկոյան 9-ին Ալֆա Նյուզի լրատվական գլխավոր ժամին աշխատելու ենք 3 խմբագրություններով՝ Երևան, Մոսկվա, Լոս Անջելես։ Միացեք նաև դուք։